Ողջույն, մենք կրկին Ագապե սեղանատանն ենք եւ շարունակում ենք պահոց հաղորդաշարով ձեզ ներկայացնել պահքին հատուկ ճաշատեսակներ։ Այսօր առաջարկում եմ մի փոքր թեթևացնել սննդակարգը եւ պատրաստել վիտամիններով հարուստ աղցան, որը կոչելու ենք ալազան։ Օգտագործելու եմ գունավոր պղպեղներ, գազար, կանաչիներ, մնացած բաղադրիչները ընթացքում կասեմ։ Նախ կտրատենք մեր պղպեղները։ Պտղակոթը հեռացնենք։ Ինչու է այս աղցանը կոչվում այլազան, քանի որ գրեթե նույն բաղադրիչները ունի, ինչ այլազան ապուրը, իսկ այլազանը ոչ այլ ինչ է, քան բոլորիս հայտնի աջապ սանդալը, որը հայկական բառ չէ։ Անվանումը տարբեր երկրներում տարբեր հնչյունափոխություններ ունի, բայց օրինակ մեր հարևան երկրներում գրեթե բոլերում էլ նույն ձև է հնչում աջապ սանդալ։ Այլազան ապուրի հիմնական բաղադրիչը սմբուկն է, կարող է նաև լինել խաշած լոբի կամ պահածոյացված լոբի, ինչպես հարմար է, եւ ապուրը եփելու կրկին մի քանի տեսակներ կան։ Աղցանի պարագային մի քիչ ավելի հեշտ է, պարզապես հում բաղադրիչները խառնելու ենք իրար, մի փոքր հավելումներ կարող ենք անել մեր կողմից և վերջ։ Ես ավելացնելու եմ նաև մի փոքր կծու պղպեղ և արդեն ըստ մեր բուլղարական պղպեղների քանակության ավելացնենք, եթե ձեզ մոտ շատ է, շատ եք անում, եթե քիչ է, քիչ ենք անում, շատ կծու չստանանք։ Կարելի է նաև վերցնել կանաչ բուլղարական պղպեղը և համային զանազանություն կմցնենք և գունային։ Ընդհանրապես այս բանջարեղենների կիրառությունը տարածված է ոչ միայն մեր խոհանոցում, այլ նաև հատկապես արևելյան խոհանոցում և նմանատիպ բաղադրիչներով զանազան աղցաններ կարող եք գտնել։ Հետաքրքրական է, որ բաղադրիչները կարող են նույնը լինել, բայց համերը խիստ տարբեր։ Դա պայմանավորված է արդեն օգտագործվող բալզամներով, որովհետև բուլղարական պղպեղների հետ շատ ընդունված է նաև տարատեսակ բալզամների կիրառությունը։ Ավելացնեմ նաև լոլիկ, հետո նաև գազար և կանաչի։ Իդեպ ասեմ, որ այլազան աղցանը կարելի է պատրաստել նաև նույն բաղադրիչները ջերմամշակման ենթարկելով, ինչ է հարկավոր անել։ Կտրատում ենք այսպես մեր պղպեղները, ավելացնում ենք այստեղ ռոլիկի փոխարեն սմբուկ ու տապակում ենք։ Հարկավոր է տապակել առանձին-առանձին, ապա թողնել որպեսի ձեթից քամբի անձեռոցիկի վրա և հետո խառնել դրանք միմյանց, արանքում անել սամիթ, առած սամիթ և սխտոր։ Կարելի է նաև ավելացնել մի փոքր քունջուտ, հում տարբերակում ես ավելացնելու եմ։ Ինչպես տեսակ, նաև հավելել եմ բրոկոլիով, մի քիչ ավելի ժամանակակից երանգ եմ տվել մեր այլազանին։ Բրոկոլին հարկավոր է նախապես մի փոքր ջերմային մշակման ենթարկել, շատ քիչ, որովհետև եթե բրոկոլին եփվում է, իր օգտակար հատկանիշները կորցնում է։ Այսքանը բավական է։ Հարկավոր է բաղադրիչները հնարավորինս կտրատել նույնանման, պարզապես գեղեցիկ տեսք ապահովելու համար։ Գունային բազան արդեն լավ է, ես հենց նոր մտածեցի, որ կարելի է լիմոնի հյութել ավելացնել այս աղցանին որպես բալզամ։ Եվ այսպես հենց ձեռքով էլ կքամեմ, այսպես։
Ավելացնեմ նաև մի փոքր սող, կտրատենք լուսնաձև եւ հնարավորինս բարակ-բարակ։ Այ, այսքանը բավական է։ Վերջում առատ բուսայուղ ենք հանում եւ խառնում ենք լավ։ Մի քանի քունջութի հատիկն էլ չի խանգարի։ Կարելի է մատուցելի սանել, կարելի է եւ հենց այսպես։ Ահա եւ պատրաստ է մեր այլազան աղցանը հարուստ զանազան բանջարեղեններով։ Աղցան, այլազան, բուլղարական պղպեղներ, գազար 1 հատ, սխտոր 2 բջեղ, կանաչիներ, քունջուտ, բուսայուղ, լիմոնի հյութ, համեմունքներ։ Այժմ ինձ է միացել սեղանատան խոհարարներից Նազիկ Մեսրոպյանը։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ինչ եք այսօր առաջարկում պատրաստել։ Այսօր պատրաստելու ենք փոխինձ, որը մեր հին հայկական քաղցրամենիկներից մեկն է, աղանդեր է։ Փոխինձը դա բոված ցորենից ստացված ալյուրն է, ուղղակի այն ունենում է մի փոքր մուգ գույն, դրանով է տարբերվում ալյուրից։ Տատիկս այն պատրաստում էր թոնիրի վրա, ցորենը բովում էր, այնուհետև աղում էր երկանքով։ Իսկ հիմա արդեն ժամանակները փոխվել է, մենք այդ երկանքը փոխվել է էլեկտրական աղացների։ Մենք մեր տանը հիմա աղում ենք էլեկտրական աղացներով։ Այսինքն խանձած, հա, կրակի վրա տակածրած բոված, ավելի ճիշտ բոված ցորենը լցրել են երկանքի երկու քարերի արանքում, այնուհետև պտտելով ստացել են այս փոշի զանգվածը, փոշային զանգվածը, ալյուրանման զանգվածը։ Հիմա անդրադառնանք գործողություններին, ինչ է անհրաժեշտ անել, ինչից ենք սկսում։ Ուրեմն փոխինձ պատրաստելու համար մեզ անհրաժեշտ է արդեն նախորոք աղացած փոխինձը, մեղրը, Մեղրով է լինում, բայց կարող եք պատրաստել մուրաբայի հյութով, ցանկացած քաղցր օշարակով։ Մենք այսօր պատրաստելու ենք մեղրով, մեզ պետք կգա մի փոքր եռացրած ջուր, մի պտղունց աղ, մեկ ճաշի գդալ ձիթայուղ։ Ուրեմն 500 գրամ փոխինձին ավելացնում ենք մեղր։ Նախ մեղր, ապա ջուրը, սկզբից մեղր։ Մոտավորապես որքան։ Մոտավորապես 1 բաժակ կամ 1 բաժակ, ահա։ Մեղրը քիչ-քիչ ավելացնելով փոխինձը խառնում ենք։ Հա, միանգամից չենք լցնում։ Ոչ, միանգամից չենք լցնում։ Այստեղ լցնում ենք մի փոքր աղ, մի ճաշի գդալ ձիթայուղ։ Այ, օրինակ ես մեր տանը շատ եմ տեսել, ինչպես են պատրաստում փոխինդ այս աղանդերը, բայց առաջին անգամ եմ տեսնում, որ մեղր են կիրառում։ Ոչ պահոց օրերին տատիկս այն պատրաստում էր առատ յուղով։ Արդյոք յուղը, երբ որ փոխարինում ենք ձիթայուղով կամ արևածաղկի յուղով, սննդարարությունը չի պակասում կամ համերի չի պակասում, ուղղակի ես հիշում եմ տատիկս առաջ պատրաստում էր, եթե ունենում էինք տանը կաթիսեր, ձիթայուղին փոխարինում էր կաթիսերը։ Կարող ենք նաև կաթիսերով պատրաստել։ Իհարկե պահոց օրերին բացառում ենք, օգտագործենք ձիթայուղ։ Հետաքրքիր է, մեղրը չի փոխում համը։ Ինձ անթատ մեղրն է պատրաստում ենք բնական մեղրով։ Այստեղ ասում են համը չի փոխի։ Ցանկալի պատրաստել ընկույզի մուրաբայի հյութով, որը որ շատ համեղ է լինում։ Այս աղանդերը ձեր ճաշացանկում ինչ դեր է զբաղեցնում, արդյոք այցելուները տեղյակ են այս աղանդերի գոյության մասին պատվիրում։ Այո, մեր մոտ զբոսաշրջիկները շատ են պատվիրում, եւ նրանց մոտ հարց է առաջանում, թե դա ինչից է պատրաստված։ Իսկ մենք նրանց բացատրում ենք, որ դա պատրաստված է մեր ցորենից, բոված ցորենից։ Լավ տրորում ենք, այնքան, մինչև ստանանք համասեր զանգված։ Այ, հետաքրքիր է, ասացիք զբոսաշրջիկները հետաքրքրվում են։ Իրենց մոտ հարց չի առաջանում, ինչպես կարելի է բոված ալյուրը ուտել։ Ի վերջո սա հում է, չէ՞, հում աղանդերը, որևէ ձև չենք եփում։
ինչպես հասկացա ավելացում ենք։ Դրա համար դա կոչվում է քաղցրավենիկ, մեր հին ժամանակների քաղցրավենիկն է, որը նաև դրված է եղել առաջ, ինչպես հիմա տոնորերին, տոնական սեղաններին, նոր տարվանը, տրնդեզին։ Փոխինդը, որքանով որ գիտեմ, համարվում է նաև Սուրբ Սարգսի տոնակատարությունների եւ տոնի օրվան բացվող սեղանների գլխավոր զարդը, անգամ տարբեր ավանդույթներ, ավանդազրույցներ կան կապված փոխինդի հետ, ասում են, թե հենց այսպես փոշի վիճակում դնում են փոխինդը դրսում չամուսնացած աղջիկների, տղաների տան շեմին կամ պատուհանին եւ ասում են, որ Սուրբ Սարգսին սա արագահաս ձիով անցնում է եւ եթե թողում է, չէ, պայտի հետքը փոշու վրա, ապա այդ տարի այդ տան աղջիկը կամ չամուսնացած տղան ամուսնանում են։ Պետք է լավ դրորենք։ Կարևոր է, որպեսզի ստանանք համասեր զանգված, հասկացա։ Այո։ Տրորելուց մենք արդեն զգում ենք նրա պատրաստ լինելը։ Պետք է կպնի իրար։ Կպնի իրար, այո։ Պիտի չառանձնանա իրար։ Ոչ, չի առանձնանալու։ Մեր հայկական խոհանոցում հացահատիկների կիրառությունը նկատելիորեն աչքի է ընկնում։ Ահա, մեր փոխինձը պատրաստ է, հիմա պետք անցնենք ձևավորման։ Ես որևէ բանով ձեզ չօգնեցի, գուցե ձևավորման ժամանակ փորձեմ հանգարել կամ օգնել։ Ձևավորումը կատարել ենք ցանկությամբ, ով ոնց կամենա։ Ես հարց ունեմ, սիրում եք, որ պատրաստելիս ձեզ կողքից օգնեն, թե դա ձեզ ավելի շատ խանգարում է։ Դե ընդհանրապես հոարարին այո կողքից օգնելը խանգարում է, բայց խնդիր չկա, հիմա միասին ասենք կձևավորենք, ոնց ցանկանանք։ Եկեք դուք ձևավորեք այնպես, ինչպես ագապեում եք մատուցում, ես կձևավորեմ այնպես, ինչպես տեսել եմ մեր տանը։ Տատիկս այսպես… Տատիկս գնդիկներ էր, իմ տատիկս էլ գնդիկներ էր պատրաստում, ասեն։ Ուրեմն փաստորեն ասեն, մտածնենք, պարզապես ձեռքի մեջ անեն։ Այո, ձեռքիդ մեջ, մի փոքր ձեռքիդ մեջ անես, լավ սեղմում ես։ Այսքանը բավական է։ Ինչև ձևավորենք, հետաքրքիր է բաղկայինել, ինչ ուտելիքներ կարող եք առաջարկել։ Նույն փոխինձով, ես գիտեմ, տարբեր շրջաներում տարբեր ձև են պատրաստվում, պատրաստում են խաշիլ, որը ունենում է ավելի շիլայանման տեսք։ Դա ապուր է, հավանաբար։ Ապուր է, այո, ապուր է։ Հետաքրքիր է պատրաստման մանրամասները, գիտեք, ինչ է կարող են տարբեր ձև են պատրաստում, ասենք երածրած ջրի մեջ, չորաթանով։ Չորաթանը իհարկե չի կարելի բաղկի ընթացքում, բայց փաստորեն այդպիսի համադրություն է կարենք լինել։ Երբ որ մեր աղանդերը պատրաստ է, այն կարող ենք ձևավորել, մենք ձևավորում ենք մեղրով, բնական չրերով, այնուհետև մատուցում ենք։ Ձեր ճաշացանկում ինչ անվանտակ կարող են գտնել այս աղանդերը։ Այս աղանդերը կոչվում է կոլոնդրակ։ Կոլոնդրակն էլ առաջացել է այն նրանից, որ մենք այսպիսի կլորիկ գնդիկներ ենք պատրաստում, այո, ձևից։ Եվ ահա պատրաստ է նաև մեր ագապեական այս աղանդերը, որը ագապե սեղանատանը կոչել են կոլոնդրակ։ Աղանդեր կոլոնդրակ 150 գրամ փոխինձ, 100 գրամ մեղր, 10 գրամ ընկույս, երածրած ջուր ըստ անհրաժեշտության, ձևավորման համար չրեր ըստ ճաշակի։ Պահեցողությունը բազմաշերտ է, այն օգնում է մեզ ամրացնել մեր կամքը և ինչու ոչ, մեկ քայլով ավելի դառնալ լավը։ Բարի պահեցողություն։